Ուրախ ես, որ այսօր այստեղ ես։ Ինչքան մարդ կլիներ, որ կուզենար այստեղ լիներ, բայց ցավոք սրտի այստեղ չի։ Միգուցե մեկը չի կարողացել գալ, միգուցե մեկը հիվանդանոցում է, ես չգիտեմ, միգուցե մեկը արդեն երկնքում է, մենք քնեցինք ու արթնացանք ու չգիտենք ինչ է սպասվում։ Օրերից մի օր քնեցինք ու արթնացանք ու տեսանք ամբողջ ինտերնետը ողողված է Ֆրանսիայով, հա, Ֆրանսիայի օլիմպիական խաղերի բացումով, ու նայում ես, ասում ես, ինչ հետաքրքիր է, դու քնում ես, արթնանում ես, ոչ մի բանից տեղյակ չես, ու ինչ իրար անցումա լինում, ամբողջ աշխարհը խառնվում է այդ իրար անցումով իրար, ուզում եմ ասեմ, որ լավ իրար անցում չէր, լավ կլներ, լավ իրար անցումներ լսեինք, բայց մի վախեցեք այդպիսի բաներից, մի սարսափեք, այդ սաղ նորմալ է, անգամ ռոմեացիս գրքի առաջի գլխում գրած Աստված չուզեցան, որ իրանք ունենան իրանց մտքի մեջ, ու Աստված իրանց մատնեց, իրանց միտքը կուրացրեց, կոպից ասած արուները փոխեցին արունների բնական գործածությունը, նույնպես էքերը փոխեցին էքերի բնական և իրար հետ խայտառակություն արեցին, ինչի համար, որ Աստծուն չունեցան իրանց մտքի մեջ։ Դրա համար սկսեցին պաշտել ոչ թե ստեղծողին, այլ ստեղծվածներին, չոր կոտնիներին, կենդանիներին և այլն, և այլն։ Ռոմեացիս առաջի գրքում նույնպես այդ ամեն ինչը կար, ընենց որ այդ կապուտ մարդիկ կամ միասերները նորություններ չեն գալիս, են շատ հնում Սոդոմ Գոմորից, ու դա ուղղակի ինձ առիթ տվեց այս օրերի ընթացքում մի 15 անգամ հայտնության գրքով անցնեմ, հետ առաջ անեմ, ու այդ հետ առաջ անելուց մի բան բացվեց, ասում եմ, ինչ հետաքրքիր է, գրված է մի խորուրդ, որ ուներ 10 եղջյուր, հա, 10 գլուխ, 7 գլուխ, եւ այլն, եւ այլն, եւ այդ եղջյուրի անունը խորուրդ էր, ասում եմ, ինչ հետաքրքիր է, եվրո խորուրդն էլ է, չէ, խորուրդ, որ իրանց եվրո խորուրդի շենքը սարկած է Բաբիլոնի շենքի պես, ու հլը շինարարություն է գնում, այդ խառաչոները դրած է, որ իրանին պետք է հասնենք Աստծուն, բայց ուզում եմ, որ դու այդ ամեն ինչով չվախենաս, այդ սիմվոլներով, այդ ամեն ինչով, ուղղակի արթուն եղի Աստծո խոսքից տեղյակ լինի, որ մենք գիտենք, որ այդ ամեն ինչը լինելու է, դա նորություն չի, հա, ասենք մեզ միասերները չպետք է ասեն, որ հեսա մահվան հրեշտակ եկավ կամ մյուսը մյուս, մենք ունենք Աստծո խոսք, որտեղից տեղեկանում ենք այդ ամեն ինչը։ Ուզում եմ, որ դու չվախենաս այդ ամեն ինչով, իհարկե Սատանան ինքը չի կարողանում մի նոր բան անի, ուղղաց ուզում է խեղաթուրի, ասենք Հիսուսին վերցրեցին, սա պատժամիջոց էր, ռոմեական զինվորների պատժելու ձևն էր, վերցրեցին ու խաչեցին, գիտենք, որ Հիսուսը մենակ չէր խաչի վրա, նրա հետ ավազակներ ներկային, դա ավազակների, մարդասպանների գողերի տեղն էր, այսօր ինքը վերցրել է սիմվոլը, գլխի վրա է կախե, հա, եւ իրան նշան արե թարս, մենք գիտենք թարս Պետրոսին խաչեցին գլխի վրա, այսինքն չեմ ուզում, որ դու վախենաս այդ սիմվոլներից կամ այդ ամեն ինչից, որ այս աշխարհը ուզում է քեզ մատուցի, դու ճանաչի Քրիստոսին, մենք գիտենք այդ ամեն ինչը գալու են, ասում են, նրանք չսիրեցին իրանց կյանքը մինչև մահ, ընենց որ սաղս էլ մեռնելու ենք, ոնց կմեռնենք, կապ չունի, ավելի լավ է մեռնենք իր անվան համար, ամեն, բայց գիտենք դրանից հետո ինչ է սպասվում, իրանք իմանալով հանդերձ խավարին են ծառայում, մենք իմանալով հանդերձ գոնե լույսին ծառայենք, Քրիստոսին, Աստուն, այն որ ոսկե ճանապարհներ կա և Աստված սիրում է մարդուն և մարդու համար շատ լավ բնակարաններ է ստեղծել, ասեց գնում եմ ձեր համար տեղ պատրաստենք, ընդեղ որտեղ որ ինքնա, մահը մի սարսափելի բան չի, մահը դա փոխադրամ միջոց է, որ մենք ես կյանքից տեղափոխվում ենք ընդդեմ, դրա համար եկեք Հիսուսին սիրենք ավելի շատ, որովհետև Հիսուսն է կյանքը, ասեց ես եմ կյանքը, ամեն, այսօր կունենանք հաղորդություն, այն ինչ որ միասերները ուզում են պղծել, այն ինչ որ ցուցադրեցին ամբողջ աշխարհում, դա հեչ ընդհանրապես կապ չուներ օլիմպիական խաղերի հետ, բայց ուզում եմ ասեմ, եթե իրանք դա ուզում են պղծել, ուրեմն դրա մեջ կա շատ մեծ ազդեցություն ու զորություն, այսօր քո անձը պատրաստի հաղորդության, այսօր դու իմացի, որ դա անելով վախացնում ես Սատանային, դա անելով զայրացնում ես Սատանային, որովհետև դու ցույց ես տալի, որ Քրիստոսի հետ մեկ ես, իրա մարմնի մասնիկն ես, ամեն, որպեսզի հասկանաս դրա կարևորությունը, որ Սատանա եթե կպել է սուրբ հաղորդությանը, ուրեմն դու հասկացի դրա մեջ ինչ զորություն կա, դրա մեջ ինչ կարողություն կա, հա,
Եթե դու ունես նաև մարմնավոր տկարություն կամ ինչ-որ կախվածություն կամ ինչ-որ խնդիրներ, դու հասկացի, որ Քրիստոսի հետ մեկանում ես, դա էլ քոնը չի։ Դու արդեն ունես Քրիստոս ու ունես ամեն ինչ։ Այդ ամեն նեգատիվ բացասական բաներից հրաժեշտ ենք տալիս։ Մեր մարմնի մեջ, մեր շնչի մեջ, հա, ամենտեղ, դրա համար հասկացի, որ Քրիստոս ինչ ճանապարհ բացել իմ ու քո համար, որ այսօր իր հետ կարանք հաղորդ լինենք։ Երբ որ ինքը խաչի վրա էր, զանավեսկեն տաճարում վերևից ներքև պատռվեց, խաչով ճանապարհ բացվեց հոր մոտ, այսօր ամբողջ օրը կարանք մտնենք ու դուրս գանք չմահանանք, իսկ հին ուխտում տարին մի անգամ մի հոգի կարար մտնել հոր ներկայության մեջ, կարար աղոտ քաներ ժողովրդի մեղքերի համար, բայց այսօր կարանք ամեն օր մտնենք հոր ներկայության մեջ ու չմահանանք, որովհետև Հիսուսը խաչի վրա բացեց այդ ճանապարհը։ Սաղմոսների մեջ ասում է՝ համբյուրեցեք որդուն, որ հայրը չբարկանա։ Այսօր որդու հետ ինչքան հնարավոր է լավ պետ լինել։ Եթե որդու հետ լավ չես, հոր բարկությունը գալու է քո վրա։ Այսօր ինչ որ բեմադրում էր Ֆրանսիան իր քաղաքներում ու փողոցներում, դա կրակի համար է։ Մարդիկ գնալու են կրակի մեջ հավիտենությունը անցկացնեն սատանային ծառայելու համար։ Այսօր ինձ ու քեզ իմաստությունը պետք ավելի մոտենալ ու կպնել տիրոջը։ Ամեն, այդ ամեն ինչը փոշիի համար է, փոշիի աշխատանք։ Սողոմոն ասում է՝ մի նոր բան չկա այս աշխարհի տակ։ Ու նաև գրվում է, որ ամեն ինչի ժամանակ կա, ծնվելու ժամանակ կա, մեռնելու ժամանակ կա, ոչ մեկ հավիտյան չի ապրում երկրի վրա, գիտենք երկիրն էլ հավիտյան չի ապրելու հազարամյա թագավորությունից հետո, բայց ամեն դեպքում ապրենք կյանքի համար, Քրիստոսի համար, ապրենք ու գործենք նրա փառքի համար, ամեն, չկա ավելի մեծ ու կարևոր բան, այս կյանքը դուք տեսնում եք կամանց-կամանց դուրս է գալիս իր ափերից, իր հուներից ու նոր սուրպրիզներա, մյուս կողմից մտածում ես, ասում ես, ի՞նչ լավ է, որ այս ժամանակների մեջ ենք ու ամբողջ հայտնության գրքի մեջով անցնում ենք, Եփրատը չորացած տեսանք եւ այլն, ամեն բան մեր օրերի մեջ է լինում, մենք վերջին ժամանակների մեջ ենք ապրում ու վերջին ժամանակների իրադարձություններին ականատես ենք տեսնում, գրված է, երբ որ Դանիելը տեսավ, թուլացավ ու ընկավ, բայց մենք դրա մեջ ապրում ենք ու գործում ենք, տիրոջ փառքը տարածում ենք, ամեն, դրա համար ասա փառք Հիսուսին, ամեն, դրա համար ուզում եմ, որ մի քանի սենց ոնց ասեմ, որ շատ չվիրավորեմ ոչ մեկին, մի քանի աննազանների պատճառով քո տրամադրությունը չգցես, որովհետև դա աննազանդության արդյունք է, հա, չուզեցան իրանց Աստծուն ունենան իրանց մտքի մեջ, դրա համար էլ Աստված տվեց իրանց մտքի պղծություններին, արուների հետ, եկերի հետ և չորքոտանիներին ու բաներին սկսեցին պաշտել, դա, բայց ինձ դուր եկավ մի ուրիշ բան, Արարողությունից հետո բացման քրիստոնյաները դուրս եկան մի մարդու պես քաղաք, դուրս եկան ու ցույց տվեցին, որ մենք կանք ու պաշտում ենք կենդանի Աստծուն, և դուք չեք որպես պետք է թելադրեք, որը որից հետո է, ունենք այդ մի փոքր հատվածը, ես ուզում եմ ցույց տամ. Գիտեք, կապ չունի, եթե ուրիշ ժամանակ քրիստոնյաները կասեն, դու կատոլիկ ես, դու պրավասլավնի ես, սաղ միաբանվեցին, դուրս եկան Քրիստոսի, այսպիսի բառ օգտագործեմ, թասիբը պահելու, սաղին միաբանեց այդ պղծությունը, որ մարդիկ միաբանված դուրս գան, մենք տեսնում ենք վերջին օրերի արթնությունը, մի հատ ասեղել քցեր գետին չեր ընկնի, այնքան մարդ էր դուրս եկել փողոց, ով որ ասում էր, ես Քրիստոսի հետ եմ ու իմ սիրտը Քրիստոսին է պատկանում, և նրա խոսքը իմ համար ճշմարտությունը, և ես ապրում եմ նրա ճշմարտությունով, ամեն, այսօր ուզում են վերացնեն ընտանիք հասկացողությունը, այսօր վերացնում են սեր հասկացողությունը, մի բաքսյոր աղջիկ, որ երկու անգամ չեմպիոն էր եղել, մի տղամարդ, որ ասել էր, ես կին եմ, դուրս էր եկել իր հետ մենամարտելու ու հաղթել էր ու այդ աղջիկը լացում էր ու ասում էր, սա չեսնի չի, սա ազնիվ չի, գիտեք, արդեն հիմարության էլ գագատնակ չկա, տղամարդը կարասի, ես կին եմ ու կնոջ հետ կռվի,
Նայում ես կանայք էլ դուրս են գալիս Իսպանիայում, եթե չեմ սխալվում, ծովափում, ու ասում են, եթե տղամարդկանց կարելի է վերևը մերկ, ուրեմն մեզ էլ է կարելի մերկ, այսինքն մենք հավասար ենք, ոչ մի բանով չեն ուզում զիջեն տղամարդկանց։ Տեսնում ես արդեն մարդիկ առանց Աստծուն ունենալու իրանց մտքերի մեջ խելռում են, այսպես ասեմ, խելքները գցում են, գժվում են, մի ուրիշ խոսքերով ասած։ Տեսնում ես հիմարությունը, անցած շաբաթ Մհերը քարոզում էր այստեղից, որ եթե դու Աստծուն չունես, դու մի բուռ հող ես, ամեն, հող է իր հող կդառնաս, դրա համար մենք հավիտենական ենք, մենք ես մարմինը չենք, եթե ապրում ենք մարմնով, մարմնի համար տխուր է մեր վերջը, բայց եթե ապրում ենք հոգով Աստծո համար, դու ապրում ես հավիտենական, ինչի համար, որ Քրիստոսը եկել է երկիր, ինչի համար մահացավ ու հարություն առավ, մենք դրանով ցույց ենք տալի, որ մեռնում ենք ես աշխարհի համար եւ ապրում ենք Քրիստոսի համար, ապրում ենք երկնային արքայության համար եւ հավիտենական արժեքների համար, ամեն, մարդիկ ունեցել են տներ, ամեն ինչ, բայց թողել են ու գնացել են, որ Աստծո խոսքը ասում է, շտեմարաններս կմեծացնեմ, կասեմ, կեր, խմի, ապրի շատ երկար տարիներ, այ անխելք, այսօր գիշեր քո հոգին վերցնում եմ, ասում Աստված, ում համար է սարքում այդ ամեն ինչը, ամեն ինչը լավ է, որ ունենաս, բայց թող այդ ամեն ինչը ծառայի հավետենությանը, թող քո սրտի մեջ Քրիստոսը տեղ ունենա, ոչ թե այդ գանձերը, դու գանձեր դիզի երկնքում, ամեն, այդ ամեն ինչը քեզ երկրի վրա տրված է, որ դու վայելես երկրի վրա, բայց թող դա քո համար Աստված չդառնա, կարաս ասես դրա համար փառք Աստծուն, Փառք Հիսուսին, ինչ լավ է, որ կենդանի Աստված ունենք ու ճիշտ արժեքները մեզ տալիս, հա, որ այդ ամեն ինչը ծառայացնի մեզ, ոչ թե մենք ծառայենք հարստությանը կամ փողին կամ ոսկուն կամ մեքենային կամ բնակարանին կամ ինչ-որ մի բանի, թող Տերը օրհնի քեզ, այսօր ուզում եմ խոսամ մի քիչ այդ հնազանդությունից ու աննազանդությունից, որ այս ամեն ինչը տեսնում ենք, դա աննազանդության արդյունք է, Բաբիլոնը դա աննազանդության արդյունք էր, որ բունտ էր դեպի Աստծուն, նրա համար մի թագավոր կար, առաջի թագավորը Իսրայելի, որ անթադ ժամանակ առ ժամանակ ցուցաբերում էր Աստծուն աննազանդություն, ու Աստված ժամանակ առ ժամանակ իրան թույլ էր տալիս, որ ինքը քննություններ հանձնի իր կյանքի մի ուրիշ բնագավառներում ու փորձում էր իր սիրտը, որտեղ Աստծո խոսքը տենց ասում, որ նաև անապատում Աստված փորձում էր մեր սիրտը, Աստված լավ գիտի մեր սիրտը, ինչ կա մեր սրտում, ուղղակի ես ու դու չգիտենք, փորձությունների դժվարության ժամանակ դուրս է գալի մեր սրտից այն ինչ որ կա, որպեսզի մենք տեսնենք ու աշխատենք դրա վրա, որպեսզի ուղենք, որ 40 տարի չտևի այ 40 օր տևի մեր Աստծո հետ խոստացված երկիր գնալը։ Առաջի թագավորաս 15:3-ը Աստծո մարդու միջոցով եղավ թագավորին այսպիսի պատգամ. Հիմա գնա եւ ամաղեկին զարկե, եւ նրա բոլոր ունեցածը նզովի, եւ նրան չխնայես, եւ մերցնես մարդից մինչեւ կինը, երեխայից մինչեւ կատնակերը, արչարը եւ ոչխարը եւ ուխտերից մինչեւ էշերը։ Մի ուրիշ խոսքերով ասած, սավող, գնա ամաղեկի, հիշատակը վերացրու, քանի որ երբ որ ես ծրագիր ունեի Իսրայել ժողովրդի համար, իմ ժողովրդի համար, երբ որ ես իմ ժողովրդին հանում էի դուրս ծառայության տնից, ստրկության տնից, որպիսի քանանի երկիրը վայելեն, որտեղ կաթ ու մեղր է բխում, որտեղ արժանապատիվ ազնիվ իրանց կյանքով աշխատեն ու ապրեն, որտեղ որ կունենան ազատություն, ամաղեկը թույլ չէր տալիս, ամաղեկը դեմ էր կանգնում, ոնց որ ամաղեկը դա լիներ սատանայի ծառաները, հա, Աստծո ժողովրդին դեմ կանգնող, դրա համար ասում է, ամենը կոտորես ու վերացնես, ոչ մի բանը չխնայես, լսում եք, ոչ մի բանը, այսօր մեր կյանքում էլ կա ամաղեկի կողմից ինչ-որ հարձակումներ, այսօր մեր կյանքում էլ կա ամաղեկի կողմից մի գուցե բամբասանք, մի գուցե նախանձ, մի գուցե հայություն, մի գուցե գողություն, ասում է, մի բան չթողես, ամենը կվերացնես, արմատախիլ կանես երկրի վրայից, այսինքն մեր կյանքերի մեջից, մեր սրտերի մեջից, մեր ապրելակերպի մեջից, փոքրից մեծ, անգամ փոքր մի բան չթողես, թե չէ կմեծանա, հետո քո հարցերը կլուծի, մի ուրիշ խոսքերով ասած, դրա համար վերացնես ամենը, ստեղ կարդում ենք, ասում ենք, ես ինչ պատվեր էր, որ Աստված տվեց, դա լավ պատվեր էր, դա իմ ու քո համար էր,
Դա օրինակի համար էր, որ ես ու դու ապրենք Աստծո կամքի համաձայն, որտեղ Աստված իր երեխաներին վատը չի ցանկանում։ Եթե ասում ա դուք չար լինելով, գիտեք բարի քանել ձեր երեխաներին, բառավել եւս ես, Աստված, ամեն, գրված ա, որ մարդը չար ա, այդպես ասում Աստծո խոսքը, բայց մենք գիտենք բարի քանել մեր երեխաներին։ Հիմա պատկերացրեք, ինչքան բարիք կարա անի Աստված ինձ ու քեզ, եթե մենք իր հնազանդության մեջ քայլենք, եթե մենք իր խոսքի ու կամքի մեջ քայլենք։ Տեսեք ինչ ասում 19 խոսքը։ Բայց Սավուղը եւ ժողովուրդը խնայեցին Ագագին, մի ուրիշ խոսքերով ասած թագավորին, հա, եւ ոչխարներին եւ արջարներին, լավերին եւ գերերին, և գառներին և ամեն պատվական բաներին, և չուզեցան նրանց բնաջինջ անել, այլ բնաջինջ արեցին, հա, բոլոր անարք և անպիտան անասունները։ Մարգարեի միջոցով, իրա հովի միջոցով շատ հստակ Աստծո խոսքը եղել էր. «Կգնաս, ոչ մի բանը չխնայես»։ Գրված է, գնաց, կոտորեց ամաղեկին, բայց թագավորին և գեր անասուններին, լավ անասուններին պահեց, ամպետները վերացրեց։ Հետաքրքիր է, իրան այսպես չէր ասվել, իրան ասվել էր ամենը ոչնչացնես, ամենը վերացնես։ Մենք երբեմն նմանվում ենք Սավուղին, ասում ենք, «Դե լավ, ես լավ գիտեմ, դե լավ, Աստված այսպես ասում, բայց մի գուցե սենց ավելի հարմար եմ գտնում»։ Երեք նայում էի մի ինչ-որ քահանա, իր ձեռքին դաջված կար ու իրան հարց են տալի, ասում են, «Դաջված կարելի է անել, թե չէ»։ Ասում, «Դե եթե նայես, դա հին ուխտում էր գրված, դրա համար ասում էր Աստված չանես, դրա հետ մեկտեղ ասում էր ունքերը չհանեք, հիմա ով չի հանում իր ունքերը»։ Եվ մազերի կտրվածքի մասին էր խոսում, ես մտածում եմ, ասում եմ, ինչի համար այսքան հաղորդումը, ինչի համար այս ամենը արդարացվում, ինչի համար այս ամենը, ինչ ա քեզ դուր ա գալի դաշվասներով, դրա համար ես դու արե, եթե դու արել ես, ուրեմն պետք է արդարացնես քո գործը։ Գիտես, դաշվասքը դա արյան ուխտ ա, ու նայած ինչ ես անում դաշվասքով, դու արյունով ուխտ ես կնքում տվյալ դևի կամ ինչ-որ բանի հետ, ով որ դաջված է, ասենք գանգեր են անում, այցի գլուխներ են անում, ես չգիտեմ, սև ու սպիտակ սվաստիկա են անում, կամ ֆաշիստական սվաստիկա են անում, կամ հավերժական նշան են անում, էլ ինչ իմաստ ունի այդ ամեն ինչ արդարացվել, ինչ որտեղ կանեմ, ինչ որտեղ կանեմ իմ ուզածով, հա, ոնց որ արեց Սավուղը։ Եթե Աստված ասում է, մի արա, դա քեզ ա պետք, դա քեզ ա պետք։ Եթե Աստված ասում է, մի խմի, դա քեզ ա պետք, եթե Աստված ասում է, մի գողացի, դա քեզ ա պետք, Աստուն ինչ, դու ես դժող գնում, դու ես աննազանդ գտնում, դու ես բունտի մեջ գտնվում, դու ես Աստծո դեմ դուրս գալի, ո Աստծո հրեշտակների ու բանակի, քո համար ա վատ լինելու, Աստված քեզ սիրելով ասում է, մի արա տենց։ Հիմա որ մենք մեր երեխաներին ասում ենք, «Տոկին ձեր մի տուր, բալես, դա վտանգավոր ա»։ Երեխին էլ ասում, «Պապս, խի ասում, տոկին ձեր մի տուր, հը, ես կարող է ինչ չի սիրում, հլը սպասի, եթե մի հատ քիթս խոթեմ, տենա մեզ ինչ ա ուզում սրանով ասած լինի»։ Ով տուժեց, բալեն տուժեց, ամեն։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք հասկանանք, Աստծո խոսքը, երբ որ մեզ մի բան պատվիրում ա, ինքը մեծ փորձ ունի, ինքը լավ գիտի այդ ամեն ինչ, եկեք հնազանդվենք, ոչ թե հակառակվենք։ Առաջի թագավորած 15-ի 10-ը, «Եվ տիրոջ խոսքը Սամուելին եղավ ասելով, քաջացիր, որ Սավուղին թագավոր եմ դրել, զղջացի, որ Սավուղին թագավոր եմ արել, որովհետև ինձանից ետ դարավ և իմ խոսքը չկատարեց, և Սամուելը տրտմեց ու բոլոր գիշեր տիրոջը աղաղակեց»։ Գիտես, Սավուղը չարեց ըտենց, ոնց որ Աստված ասել էր։ Աստված եկավ իրա հովի մոտ, եկավ Մարգարեի մոտ, ասելով, «Փոշմանեցի, որ Սավուղին թագավոր եմ արել, զղջացի, սխալ բան եմ արել», մի ուրիշ խոսքերով ասած, «որովհետև ինքն ինձ չլսեց, իմ խոսքը չկատարեց, իմ ասածը չարեց, չհնազանդվեց ինձ ըտենց, ոնց որ ես իրան ասել էի»։ Գիտես, գրված է, որ Սամուել ամբողջ գիշեր աղոթք արեց,
Մի գուցե սավուղի համար էր աղոտ քանում, մի գուցե իրա համար էր աղոտ քանում, որ գնամ ասեմ թագավորին, որ դու աննազանդ գտնվեցիր, մի գուցե ինձ կսպանի, մի գուցե սիրտը ուղում էր, Աստծո խոսք էր ստանում, ոնց մատուցի ճշմարտությունը, որ ընդունի ու ապաշխարի ու դարձի գա, որ Աստված չասի, փոշմանեցի, որ իրան ընտրել եմ որպես թագավոր. Գիտես, Աստված մեզ ծառայություններ ա տալի, Աստված մեզ գործեր ա տալի, Աստված մեզ վստահում ա իր խոսքը իրականացնել այս երկրի վրա. Երբեմն ես ու դու կարանք ասենք, դե լավ, մի բաներ ասեցին, էլի, հիմա ի՞նչ տարբերություն։ Չէ, կա տարբերություն, Աստծո համար կա տարբերություն, մենք ինչ սրտով ենք անում, ինչքանով ենք իր խոսքը պահում, ինչքանով չենք պահում, գիտես, մի քիչ չեր պահե, մի քիչ, բայց արի ու տես, որ Աստված գիշերով գնաց ու ասեց, ավելի շուտ գիշերով չէ, գնաց ու ասեց, ու ամբողջ գիշեր մարգարեն աղոթեց, ես ինչ կատարվավ։ Գիտեք, հետաքրքիր փաստեր կա, երբ որ Աստված սավուղին ասում է, քո թագավորությունը քեզանից վերցրվեց, այդ ժամանակ ծնվում է Դավիթը, հետաքրքիր է, չէ, երբ որ Աստված ասում է, քո ծառայությունը քեզանից վերցրվեց, արդեն ինչ-որ մեկը ծնվում է այդ ծառայության համար, արդեն ինչ-որ մեկը Աստված մեկին տեսնում է քեզ փոխարինելու համար։ Անցով 17 տարի Դավիթը մեծացավ ու հայտնվեց, պատանի էր։ Գիտեք, եկեք տեսնենք մարգարեն, երբ որ գիշերը աղոթելուց հետո ինչ կատարվեց, 15-13 խոսքը, «Եվ Սամուելը սավուղի մոտ գնաց, և սաղուղը նրան ասեց, տիրոջ օրհնյա լինես, տիրոջ խոսքը կատարեցի»։ Հետաքրքիր է, չէ, ես չգիտեմ ինքը ոնց ա մտածում, իրան հստակ արվել էր, դու հակում ունես լավ բաների հետ, ամեն ինչը կվերացնես, չվերցնես հանգարց, մատով չկպնես, աշկը չտնգես, ոչ ոսկու վրա, ոչ արծաթի վրա, ոչ կովի վրա, ոչ էշի վրա, ոչ թագավորի, ոչ նրա ունեցվածքի վրա, ամենը կվերացնես, ամենը։ Ինքը չարեց, բայց Աստծո մարդուն, մարգարեին կամ իր հովվին տեսնելով, մոտեցավ, ասեց, Աստծուց օրհնված մարդ, ոնց որ ասել էր Աստծո սաղ ասածը արել եմ, ոչ չի նկատում, որ չի արել։ Երբեմն ես ու դու էլ կարող ա մի քիչ աննազանդ գտնվենք, բայց չնկատենք մեր աննազանդությունը։ Եկեք տեսնենք հաջորդ խոսքը, 14 խոսքը, «Եվ Սամուելը ասեց, ապա այս ինչ ոչխարների ձայնը, ինչ է, որ գալիս է իմ ականջիս, և արջարների ձայն, որ ես լսում եմ»։ Ընես տպավորությունը, ոնց որ ինձի Աստված ոչ մի բան չի ասե, բա որ ասում ես, որ արեցիր, բայց ես ձեներ եմ ես լսում, բանակի մեջ պտի չլներ ոչխարների ձայն, պտի լիներ ձիերի ձայն, որովհետև ձիերով էին գնում պատերազմի, լավ թող լիներ ավանակի էշի ձայն, բայց ոչ ոչխարների ու կովերի ձայն, այծերի ձայն, հա, էսիս ձայներ եմ ես լսում։ Ոնց որ թե այդքան էլ չես արել, սնչած հեռվից մեղ մարգարեն մոտենում է իրան, հիմա հիշացնում է, ինչ էր Աստված իրան ասել, 18 խոսքը, «Եվ Տերը քեզ մեկ ճանապարհով ուղարկեց ասելով, գնա և այն մեղավոր ամաղեկացիներին նզովի, և նրանց դեմ պատերազմի, մինչև որ նրանց բնաջինչ անես, և ինչու համար չլսեցիր տիրոջ ձայնը, և արիր ավարի վրա հարցակվելով տիրոջ առաջին չարություն արեցիր»։ Մի ուրիշ խոսքերով ասում է, քեզ այսպես էր ասվել անել, բայց դու տենց չարեցիր, ինչի համար չլսեցիր տիրոջ խոսքը, ինչի համար չհնազանդվեցիր տիրոջը։ Այսօր մեր աննազանդությունը լավ տեղ չի տանում, գիտեք, մեր հնազանդությունը տիրոջը տանում է երկինք, մեր աննազանդությունը տանում է բունտի մեջ Աստծո դեմ։ Մի գուցե աննազանդություն ոչ թե քո հովի նկատմամբ, այ քո տնային խմբակի ավակի նկատմամբ, քո ծառայության ավակի նկատմամբ, դա լավ տեղ չի տանելու քեզ։ Այսօր է մեր ժամանակը, որ մեր սիրտը ուղենք Աստծո հետ,
Այսօրա ես ասացի համբյուրեցեք որդուն, որ հայրը չբարկանա։ Գիտեք, ես մտածում եմ այսպիսի մի բան։ Ես իմ տղուն ուղարկում եմ ինչ-որ մեկի մոտ, ասում եմ՝ «Գնա մի հատ էսիս ձյաձյային, ասա պապան էս բանն ուզում է կամ սենց է ասում»։ Եթե ձյաձյան ասում է՝ «Դով ես իմ տղուն, մի հատ փախար ստեղից, թող հերդ գա, ես հորդ հետ գործ կունենամ»։ Բնականաբար իմ դուրը չի գա, չէ՞, որ մեկը իմ տղու հետ վատ վարվեց։ Բա ոնց ենք ուզում, որ Աստծո դուրը գա, երբ որ իր որդու հետ վատ են վարվում։ Միթե էլ հերը կուզենա այդ մարդու հետ հանդիպի։ Կգա ժամանակը, երբ որ այդ մարդու հետ կհանդիպի, գիտեք, ընդ չի, որ Սատանան կամ իր բոլոր բանակը ինչ-որ բանա իրանից ներկայացնում Աստծո համար։ Եկեք շատ չուրացնենք, իրան չմեծացնենք։ Որովհետև ինքն ընդամենը մի հատ հրեշտակ էր ստեղծել Աստված, որ իր առաջ կային էր։ Հա, տվել էր իշխանություն, տվել էր պարգևներ, տվել էր զորություն, տվել էր հարգանք, պատիվ, իր աննազանդության պատճառով դարավ ամենագեշ ու տգեղ ու չարագործը։ Այսօր ես ու դու էլ, երբ որ մենք բունտ ենք անում Աստծո դեմ, աննազանդ ենք գտնվում, մենք տգեղանում ենք ու Աստծո դեմ բունտ ենք անում ու ընկնում ենք մեր դիրքից։ Չնայած Սավուղին պահանջվեց 17 տարի, որ Դավիթը գա, միգուցե մեզ էլ է ժամանակ պետք, եկեք ուղենք մեր սրտերը դեպի Աստծուն ու նրա խոսքը։ Այսօր է ժամանակ ուղվելու, էլ ուրիշ բանի ժամանակ չունենք, հենա, Ֆրանսիան մեր համար լավ օրինակ էր։ Փառք Աստծո, այսօր մեր ղեկավարությունը, երկիրը, այդ ամեն ինչին բացահայտ դեմ է կանգնում, ո՞նց եք մտածում։ Վաղը չի միսօր այդ սաղ պղծություն գործողները պետք է հարցակվեն այս երկրի վրա, որ զուտ նրա համար ընտանիք ինստիտուտը քանդեն։ Այս տարի էլ ընտանիքի տարի է Պուտինը հռչակել։ Դա գազազաստում է ամբողջ աշխարհին, ովքեր անարգում է ընտանիք հասկացողությունը, կին տղամարդ հասկացողությունը։ Շատ տարիներ առաջ էր, երբ որ ես գնացի Ֆրանսիա ու այրոպորտում մտա զուգարան ու տեսա կանայքել էին, ընդ է շոկի մեջ ընկա, ասեց, ես ինչ եք անում ստեղ, ասեց ձեռով ոտով, դավայ մի հատ էս ուր եմ մտես, ինչ ա, այսօր արդեն բոլորը ամեն ինչը շատ նորմալ ա նայվում։ Տղամարդը կարա ասի, ես կին եմ ու մտնի կանան զուգարան, հա, այսպես ասեմ։ Հիմարացել են մարդիկ իրանց մտքերի մեջ ու դարել են դժողքի մատերիալ, այսպես ասեմ։ Չգիտեմ, դրա համար այսօր ժամանակն ա սթափվելու, այսօր ժամանակն ա Քրիստոսի հետ լավ լինելու, համբյուրեցեք որդուն, որ հայրը չբարկանա։ Շուտ թե ուշ, ուզենք թե չուզենք, հայտնության գրկի բարկությունները գալիս են։ Դրա համար ինչքան հնարավոր է մեր փոխհարաբերությունը Աստծո հետ ավելի ու ավելի լավացնենք, մեր հնազանդությունը ավելի կատարյալ անենք մեր Տեր Աստծուն, ով որ ստեղծեց տիեզերքը ու նրա մեջ եղող ամեն բաները, արևը, լուսինը, լուսատուները, կենդանական, բուսանական աշխարհը։ Ամեն։ Առաջի թագավորած 15:22 խոսքը, և Սամուել ասեց. Միթե Տերը այնքան հավանում է արճարներին և զոհերին, ինչպես տիրոջ ձայնը լսելուն, ահա աննազանդությունը զոհից լավ է, և ականջ դնելը խոերի ճարպերից, որովհետև ապստամբությունը կախարդության մեղքի պես է, և աննազանդությունը կրապաշտության պես է, որովհետև դու տիրոջ խոսքը մերժեցիր, նա էլ քեզ մերժեց, որ թագավոր չլինես։ Գիտես, միգուցե մենք մտածում ենք տասանորդ ենք տալի Աստծուն, այ Աստծո համար այս բանը արեցի, ինձ կարելի է մի քիչ անելը տենց, ոնց որ ուզում եմ։ Ոնց որ տենում ենք այդքան էլ տենց չի։ Քո զոհերը կամ քո արած քայլերը զրոյա, եթե դու աննազանդության մեջ ես։ Աննազանդությունը կրապաշտություն է, հա, ապստամբությունը կախարդություն է։ Այսինքն բերեց, հավասարացրեց մարգարեն թագավորին, վհուկներին ու կախարդներին ու կրապաշտներին։ Պատկերացնում ես ինչքան լուրջ է իմ ու քո աննազանդությունը Աստծո առաջ։ Ինչքան կարևոր է, որ մենք հնազանդ լինենք Աստծուն իր խոսքի համաձայն։ Մովսեսը ամեն բանում գրածա կատարյալ էր,
Աստծո տան մեջ, Աստված այդպես արտահայտվում Մովսեսի համար, մի հարցում աննազան դեղավ, երբ որ Աստված ասեց գնա ժայռի հետ խոսա, ինքը գնա ժայռին խփեց, ու Աստված բարկացավ, ասեց չես մտնելու կաթում եղեր բխող երկիր, Քանանի երկիր, մի հատ սխալի համար չես մտնելու խոստացված երկիր. Ենքան նման է այն այրոպորտի սարքերը, որ դու անցնում ես, եթե երկաթային մասկա զնգում է, երկինք չես մտնելու, եթե մեղք ունես քո կյանքում, եթե աննազանդություն ունես քո կյանքում. Դրա համար էլ Քրիստոսը եկավ, որ ինձ ու քեզ սրբի, որովհետև ոչ մեկս չէին կարա մտնեին երկինք. Աստված եկավ, որ մեզ մաքրի մեր մեղքերից, դրա համար ինչա պետք անել, ապաշխարող սիրտ է պետք ունենալ. Զղջացող սիրտ է պետք ունենալ, երբ որ մենք Աստծուն ասում ենք Աստված ջան, ների մեղքերը, որ գործեցի հասկանալով կամ առանց հասկանալու, Աստված մեզ ներում է, իհարկե Սատանան գալի ասում է, մոռացա՞ր երեկ ինչ ես արել, դու սուրբ չես, ու դու նորից խղճից հանդիմանված գնում ես Աստծո առաջ ու ասում ես, Աստված ջան, ների երեկվա գործած մեղքերի համար, Աստված ասում է, ինչ ես խոսում, ինչի մասին ես խոսում, չեմ հասկանում. Որտեվ Աստծո խոսքը ասում է, երբ որ Աստված ներում է, մոռանում է, էլ ինքը քո մեղքերը չի հիշում, բայց Սատանան ուզում է քեզ դրանով տանջի, Սատանան ուզում է դրանով դու հետ նայես քո անցյալի մեղքերին, ուզում է նորից քեզ քաշի հետ, որովհետև հետ նայողը դժվար է առաջ մեքենան վարել, առաջ գնալը, երբ որ մեքենան վարում ես, առաջ ես նայում, հետ վարելուց հետ ես նայում, ամեն, դրա համար Սատանան ուզում է, որ դու հետ նայես, որ չկարնաս առաջ գնաս, բայց մեր ուշադրության կենտրոնում պետք է Քրիստոսը լինի, ամեն, թող ոչ մի բանը չշեղի ձեր ուշադրությունից, հա, եթե ուզում ես մի հատ կոմենտարիա գրես, ասես սա դուրս չեկավ, սա պիղծ էր, ես Քրիստոսին եմ հավատում և նրան ծառայում, վատ բաներ մի գրի, ավել բաներ մի գրի, եթե ուզում ես քո սրտի մեջ եղած այդպես արտահայտես, ասա Տիրոջ լույսը թող ծակի ձեր խավար մտքերի մեջ, որ Աստծո փառքը երևա, որ դուք էլ դժոխքի մատերիալ չդառնաք, որ դուք էլ ճաշակեք ու ճանաչեք կյանքին ու ապրեք այդ կյանքի մեջ, ամեն, գիտես, սա ուղ արեց ըտենց ոնց, որ ինքն էր ուզում, մարգարեն եկավ ասեց, ոնց ես մտածում, սա ուղ, քո զոհերը ավելի կարևոր է, քան նազանդությունը Աստծուն Աստծո խոսքի նկատմամբ, այսօր էլ մեզ է հարց տալի, ոնց ենք մենք մտածում, եկեք Աստծո համար անենք լավագույնը, որովհետև եւ որ Սամվելը գնում էր Դավիթին օծելու, ասես դու հասակին ես նայում, ես սրտին եմ նայում, Աստված գիտի մեր սրտի մեջ ինչ կա, Դավիթ ասում է, քննիր իմ սիրտը, իմ կյանքի օրերից դեռ մեկն էլ չեղած, դու բոլորը գիտեիր, Աստված ինձ ու քեզ շատ լավ է ճանաչում, ոնց որ դու քո երեխուն ես ճանաչում, 10 անգամ, 100 անգամ ավելի լավ Աստված ինձ ու քեզ է ճանաչում, դրա համար ազնիվ եղեք իրա հետ, պարզ եղեք իրա հետ, դրանից լավ բան չկա, առաջի թագավորած 13:8, տեսեք հետաքրքիր է, որ սա առաջի դեպքը չէր Սավուղի մոտ, Աստված քննում էր Սավուղին, տարբեր ժամանակների մեջ, մի քիչ հետ են գնում հիմա այս դեպքից առաջ, 13:8-ից կկարդամ, եւ նա Սամուելի որոշած ժամանակի չափով 7 օրը սպասեց, բայց Սավուղը գաղգաղա չեկավ, եւ ժողովուրդը նրան մոտից ցրվեցան, եւ Սավուղը ասեց, ողջակեսը եւ խաղաղության զոհը ինձ մոտ բերեք, եւ ինքը մատուցրեց ողջակեսը, գիտես, Թշնամու բանակը եկավ ու շրջապատեց Սավուղի բանակին, հավաքվեցին, մեկը պոեզով էր գալիս, մեկը մեքենայով էր գալիս, մեկը ինքնաթիռով էր գալիս, կամաց-կամաց թշնամու զորքերը շատանում էին, հավաքվում էին, ու Սավուղի զորքերը տեսնում էին, գնալով էս ժողովուրդը շատանում են ու սկսեցին մի քիչ վախենալ, ժողովրդի շատությունից մի քիչ սկսեցին տատանվել, վախ ընկավ սրտների մեջ, կամաց-կամաց ցվրվում էին, ամեն մեկը իրա թուրը, իրա վահանը վերցնում էր ու կամաց-կամաց փախնում էր իրա տուն, ոնց որ իրա տուն չեն ասնելու,
Ու երբ որ սաբուղը տեսավ բանակը քչանում է, այ մարդ ասեց, «Ես հովս էլ ասես կգամ կորտեմ պատերազմը, չեկա որտնի, որ հելնենք պատերազմի»։ Դե լավ, չեկավ, չեկավ, ասել էր 7 օրից կգա, 7 օրը սպասել եմ, չի եկե, ես արդեն կանեմ այտենց, ոնց որ ես գիտեմ ոնց կանեմ։ Հել այդ խաղաղության զոհը բերեք։ Բերեցին ու վերցրեց միանգամից զոհ արեց, որպեսզի ժողովուրդը չցվրվի։ Մի գուցե քո կյանքում էլ ինչ որ բան է քո հովը, քո ծառայողը, քո ավակը խոստացե ու հանկարծ ուշանում է, մի գուցե Աստված ասում է՝ «Սպասի, հլը ժամանակը չի»։ Ես ասացի, ամեն բանի ժամանակ կա։ Հլը մի քիչ էլ սպասի, տես քո ծառայողը ոնց իրան կդրսևորվի։ Մի քիչ էլ սպասի, տես ինչ դուրս կգա դրա տակից։ Ու գիտես, ժամանակ առ ժամանակ Աստված թույլ է տալի, որպեսի մի քիչ ուշանա տիրոջ մարդը։ Մեկ էլ տեսնում ես, վերսեց ու ինքը զոհը մատուցանեց, դա իր անելիքը չէր։ Հետո ինչ որ ինքը տեսել էր ոնց են դա անում, հետո ինչ որ ինքը գիտեր դա ոնց պետք արվի, վերսեց ու զոհը մատուցանեց։ Եվ 13 խոսքը, «Եվ Սամուելը ասեց Սաուղին, դու հիմարություն արեցիր, ես ավելի լավ կանեմ, քան ինքը»։ Վերսեց ու արեց, ու մեկ էլ հենց այդ պահին եկավ, ընես տպավորություն էր, ոնց որ ինքը ընդեղ կանգնած էր, ուղղակի անտեսանելի էր, ասես դու հիմարություն արեցիր, դա քո անելու գործը չէր, քեզ ինչ ասված էր, դու դա պետք է աներ, հույսդ Աստծո վրա պահեր, քո հաղթանակները Աստծուց է։ Եվ Սամուել ասեց Սաուղին, դու հիմարություն արիր, չպահեցիր քո Տեր Աստծո պատվիրանքը, որ նա քեզ պատվիրել էր, որովհետև հիմա Տերը քո թագավորությունը Իսրայելի վրա մինչև հավիտյան կհաստատեր, քո հնազանդության պատճառով դու հավիտյան թագավոր կլինեիր, բայց քո աննազանդության պատճառով քո թագավորությունը էլ հավիտյան չի լինելու»։ Հետո տեսնում ես, նույն ուխտը Աստված արեց Դավիթի հետ, «Քո թագավորությունը հավիտյան կլինի»։ Ու ստացվեց, Հիսուս եկավ Դավիթի արմատից ու հավիտյան ուխտ արեց մարդկության ու Աստծո հետ, հավիտյան իր թագավորությունը մնաց, կարար դա լիներ Սաուղից, բայց եղավ Դավիթից, որովհետև Դավիթը հնազանդ գտնվեցավ, Դավիթը ապաշխարող սիրտ ունեցավ, Դավիթը Աստծո երեսը փնտրող սիրտ ունեցավ, ժողովուրդ։ Ամեն, կարակ դրա համար փառք տաք Աստծուն, որ կար մեկը, որ Աստծո այդ ուխտը պահեց։ Գիտեք, հիմա գնանք նոր ուխտ, այս պատմությունը սահմանափակենք, աննազանդության գնանք նոր ուխտի մեջ հնազանդության պատմության, որովհետև Աստված միշտ ամեն ինչի վերջում տալիս է Քրիստոսին, Քրիստոսի մեջ ունենք ամեն հարցերի պատասխան, ամեն հարցերի լուծում, ամեն ինչում Աստծո գործերի ձեռագործության վերջը Քրիստոսն է, հա, իսկ Քրիստոսով մենք ունեցանք ամեն լավ բան։ Ռոմեացիս 5:19, «Որովհետև ինչպես որ մեկ մարդի աննազանդությունով շատերը մեղավորներ եղան, այնպես էլ մեկի հնազանդությունով շատերը արդար կլինեն»։ Ադամը ինչ որ մեկը ասեց, «Դրախտում պարտվեց Սատանային», և անապատում Քրիստոսը հաղթեց Սատանային։ Ադամի միջոցով աննազանդությունը մտավ աշխարհ, մեղքը մտավ աշխարհ, Քրիստոսի միջոցով հնազանդության եկավ արդարությունը շատերի համար, ով որ հավատաց, ամեն, նրանով բոլորը դարձան մեղավոր, սրանով Քրիստոսով հավատացողները դարձան արդար։ Մենք մեր արդարությունով չենք կարող կանգնենք Աստծո առաջ, բայց Քրիստոսի արդարությունով մենք արդար ենք, ասա ես արդար եմ, որովհետև Քրիստոսը արդարացրեց, ամեն։ Հովանես 15:10, «Եթե իմ պատվիրանքները պահեք, իմ սերի մեջ կկենաք, ինչպես ես էլ հոր պատվիրանքները պահեցի և կենում եմ նրա սիրո մեջ»։ Հետաքրքիր է, ասում է, երբ կլնեք իմ սիրո մեջ, երբ որ իմ օրենքները կատարեք։ Տեսել եք, որ երեխեն աննազան դալում, ասում են, «Քեզ զրկում եմ հեռախոսից, այլևս հեռախոսի երես չես տենա»։ Կամ «Պաղպաղակ չեմ առնելու, որովհետև դու լավ չպահեցիր քեզ հյուրերի մոտ»։
պատժելու միջոցը։ Հիմա երբ որ հնազանդվում ես, երեխան մի բան ասում է, անում ես, հիմա երբ որ դու երեխա ես ու հնազանդվում ես, Աստված էլ նույն ձևի քեզ է նայում։ Մեկ-մեկ ջղայնանում է քո վրա, ասում է, քեզ լավ չպահեցիր, պաղպաղակ չեմ առնի, դու շատ ես ուզում, բայց չի լինի, մինչև խելքի գաս, մինչև ապաշխարես, մինչև զղջաս, ամեն, հասկան, մեկ ինչ մասին ենք խոսում։ Մի ուրիշ խոսքերով ասած Հակոբոսը նույն բանն ասում է, բայց խոսքը անող եղեք եւ ոչ թե միայն լսողներ ձեր անձերը խաբելով 1:22։ Այսինքն Աստված ուզում է ոչ թե մենք լսենք ու մոռանանք, այլ լսենք ու կատարենք։ Հիսուսը առակ է բերում, ասում է, մի մարդ երկու տղա ուներ, մեկին ասես կգնաս ես գործ անես, ասես կգնամ ու չգնաց, իսկ մյուսին էլ ասեց, կգնաս ես գործը անես, ասես չէ, չեմ գնա, ու գնաց արեց, ասմա, որը հոր կամքը կատարեց, ով որ գնաց արեց։ Այսինքս, երբ որ մենք լսում ենք Աստծո խոսքը, բայց չենք վարվում Աստծո խոսքի համաձայն, ինքներս մեզ խաբում ենք ժողովուրդ, բայց Աստուն հասած չեն կարող խաբենք, եկեք ազնիվ լինենք ինքներս մեր հետ, ամեն։ Դրա համար ինձ ու քեզ շատ կարևոր է խոսքը կատարող լինենք, դա է հավիտենական մնացողը, դա է միակը, որ արժեք ունի, որովհետև հայտնության գրքում ասում է, բոլոր ննջեցյալները, բոլորը գնացին Աստծո մոտ ու իրանց գործերը իրանցից հետո գնացին։ Մենք ասում ենք, չէ, մարդ ես երկրի վրից բան չի տանի, բացի 4 տախտակից, 4 տախտակն է չի տանելու, բայց մեր գործերը մեր հետևից գալիս է, մեր գործերը տանելու ենք, բարի եղեք, բարի գործեք, լավ արեք, Աստծո խոսքի համաձայն գործեք ու այդ գործերը ձեր հետևից կգա։ Եբրայեցիս 5:7 խոսքը, նա որ իր մարմնի օրերում աղոտ և աղաչանք սաստիկ աղաղակելով և արտասուքով մատուցում էր նրան, որ կարող էր ազատել նրան մահից, և լսվեցավ իր բարեպաշտության համար, իր աղոթքը լսվեցավ, քանի որ ինքը բարեպաշտ էր, տեսեք ում համար ասում, թե և որդի էր այն չարչարանքներից հնազանդություն սովորեց, Աստծո որդին հնազանդություն սովորեց չարչարանքներից։ Հիմա ստեղից գալիս ենք եզրակացության, երբ որ ես ու դու աննազանդ ենք գտնվում, կարա չարչարանքներ գա իմ ու քո կյանք, եվ այդ չարչարանքներից հնազանդություն սովորենք։ Միտեղ ասմա, գգցեմ անկողնու մեջ, որ անկողնու մեջ իրա հետ խոսամ, մի ուրիշ խոսքերով ասած, որ մի հատ ընկնում ես, հիվանդանում ես, մի հատ կյանքդ հետ ու առաջ ես անում, հիշում ես ինչի համար չես ապաշխարե, ում ես ցավացրե, ում ես անպատվե, մի հատ ապաշխարում ես կամ զանգում ես այդ մարդուս, ներողություն ես խնդրում, որովհետև ցավը շատ ա սեղմում, քեզ հաղթում ա, ասում ես, լավ, որ մեռնեմ էլ գոնե երկինք հետ համա, մի քիչ սենց մարկորեն, բայց կյանքից իրականություն վերցրեցի։ Դրա համար, քանի ազատության մեջ ես, լիության մեջ ես, առողջության մեջ ես, ամեն լավ բանի մեջ ես, դուր մի բաց սատանայի համար։ Ինչ որ մեկը մեր ծառայողներից մեկին ասում է, սենց սաղ մատին ոսկի մատանիներն էր, սենց հասմա բերանը սա կոխում, ես գիտեմ ով ա գալի հավատքի, են մարդիկ, ովքեր աղքատ են, հիվանդ են, ու ասում է, ձեռը անթատ կոխում ա սենց բերանս, ու ասում է, ես էլ իրան շրջվեցի, ասի, իսկ ինչ է սպասում, աղքատանաս, հիվանդանաս, որ նոր գաս Աստծուն։ Արի լիության մեջ, ամեն, դուրախ ես, թեև որդի էր հնազանդություն սովորեց, եթե Աստծո որդին հնազանդություն ա սովորում, ինչքան առավել ես, եւս ես եւ դու, ինչքան կարիք ունենք ես ու դու հնազանդվելու Տերերի Տիրոջ արքաների արքային։ Փառք Աստծո, այսօր ունենք Աստծո խոսքը մեր ձեռքերի մեջ, որ կարդանք, ճշմարտությունը ճանաչենք եւ ազատ լինենք ամեն ստից ու անճշմարտությունից։